Սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավեք։ Այս ժամին աշխատանքի չեմ մի պարզ պատճառով։ Երեկ պարզվեց, որ կորոնավիրուսի իմ թեստը դրական է։ Ընդ որում ուզում եմ ասել, որ որևէ ախտանշան չեմ ունեցել։ Պարզապես, քանի որ առաջնագից մեկնելու պլաններ կային, որոշեցի տեստավորվել և թեստը դրական դուրս եկավ, ընդ որում դրանից հետո տեստավորվեցինք ամբողջ ընտանիքով և ամբողջ ընտանիքով փաստորեն դրական արդյունք ունենք, այսինքն վարակված են կորոնավիրուսով։ Ուզում եմ ասեմ, որ որևէ սիմպտոմ ախտանշան չունենք։ Ես վերջին մեկ ամսվա ընթացքում ամեն օր աշխատանքի ներկայանալուց առաջ ինչպես կարգն է ջերմաչափվել եմ և ջերմություն չեմ ունեցել։ Ինչ վերաբերվում է իմ վարակվելու հանգամանքից, դե ակնհայտ է, որ ընտանիքիս անդամները վարակվել են ինձնից և ես կռահում եմ, թե որտեղ և ինչպես եմ վարակվել եմ ու աշխատանքային խորհրդակցությունների ընթացքում ուղղակի մի դեպք եմ արձանագրել, որը տենց տպավորվել է շատ իմ մեջ և համոզմունք կա, որ այդ դեպքի հետ ակապված, մանավանդ որ խորհրդակցությունների ժամանակ գիտեք, որ ջրի բաժակներ են դնում, ես մի օր ֆիքսեցի, արձանագրեցի այդ բաժակը առանց ձեռնոցի տեղադրելու փաստի հետ, իհարկե տեղում նկատողություն արեցի և առաջարկեցի, որ փոխեն, բայց ենթադրում եմ դրանից առաջ էլ նույն կերպ է եղել և այդ աշխատողը, մատուցողը, ով մատուցում էր այդ բաժակը, հաստատվել է նրա մոտ նույնպես դրական։ Սա է ամբողջ պատմությունը, սիրելի հայրենակիցներ, ես լիարժեք, այսինքն լիարժեք այն առումով, ինչքանով որ հնարավորություն է տալու այս պայմանները, շարունակելու եմ աշխատել, աշխատելու եմ տնից, տանը, այսինքն տնից չէ, վարչապետի կեցավայրից, ունեմ բոլոր պայմանները այստեղ, կապի միջոցները, կառավարական կապ, մնացած բոլոր անհրաժեշտ պայմաններ, աշխատասենյակ և ինչքան որ այս հնարավորություն, ինչքան որ հնարավոր կլինի կաշխատեմ, նույնիսկ հնարավոր է սպասվածից ավելի շատ, բայց իհարկե մեկուսացվածության պայմաններում։ Հետևյալն եմ ուզում ասեմ նաև, որ խնդրում եմ, կոչ եմ անում բոլորիդ, անպայման պահեք հակահամաճարակային կանոնները, դե այդպես ստացվեց, որ հակահամաճարակային կանոնները մեզ կոնկրետ դեպքում չօգնեցին, բայց համոզված եմ, որ այդ կանոնների պահպանման արդյունքում առնվազն կառավարությունում ինձնից մարդ չի վարակվել կամ հնարավորինս քիչ մարդ է վարակվել։ Ամեն դեպքում շատ ցավում եմ, որ այսպես եղավ, բայց եղավ։ Եղավ և մեր ռազմավարությունը և մարտավարությունը մնում է նույնը, մենք պետք է սովորենք կորոնավիրուսին զուգահեռ ապրել, ասեմ, որ բոլորիս մոտ նույն վիճակն է, այսինքն ջերմություն չունենք, ախտանշաններ չունենք, բայց նաև պետք է հետևենք, բնականաբար կարող է ինչ-որ մի պահի այդ ախտանշանները իհայտ կան, բայց խնդրում եմ, կոչ եմ անում բոլորիդ, մեր ամենամեծ մտահոգությունը այսօր այն է, որ մեր տատիկ-պապիկներին հանկարծ վարակած չլինենք, ճիշտն ասած դրա համար ենք մի քիչ լարված, միջնորդավորված հանկարծ կամ ամիջական վարակի աղբյուր դարձած չլինենք։ Այսքանն է ուզում ասել և կրկին կոչ եմ անում, խնդրում եմ, պահեք հակահամաճարակային կանոնները, դիմակով միայն դիմակով շփվեք, ձեռքերը պարբերաբար ախտահանեք և առանց ախտահանման ձեռքերի մի դիպեք ձեր դեմքին։ Հա, ես կորոնավիրուսով վարակված տենց տեսակ առանց դիմակի եմ եթեր մտե, հույս ունեմ տենց ներողամիտ կգտնվեք, մանավանդ որ բաց տարածքում եմ և մեկուսացած պայմաններում եմ և խոսում եմ ձեզ հետ մեկուսացումից, լավ եղեք այսքանը, սիրում եմ բոլորիդ,
հպարտանում եմ բոլորովդ եւ շնորհակալություն եմ հայտնում, որ պահում եք ՀԿ համաճարակային կանոնները շատ ավելի լավ, քան ես եմ պահել։ Լավ եղեք։